Եթե ընթացակարգը չեմ խախտում, թույլ կտաք արդյոք, հարգելի գործընկերներ, ես էլ ելույթով հանդես գամ։ Կարծես թե առարկություն չկա, շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, գիտեք, որ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովը շարունակելու է մնալ անկախ դիմադիր թե ընդդիմադիր իմ գործընկերների կարծիքների հարթակ, որտեղ հնարավոր է հնչեցնել ցանկացած միտք, բացառությամբ վիրավորանքի եւ զրպարտության։ Մեկ։ Չկա որևիցե հարց, որը պետաիրավականը կոծկելու է։ 1000 անգամ խոսել ենք նրա մասին, որ ռեգլամենտն էլ մեր մոտ շատ ողջամիտ է, որովհետեւ սա միակ տեղն է, որտեղ հնարավոր է ցանկացած նախագիծ բովանդակային եղանակով քննարկել։ Ընթացակարգի հետ կապված ես պետք է ասեմ հետեւյալը, որ կխնդրեի, որ որևիցե այլ հանձնաժողովի ընթացակարգ բերեք եւ ասեք, որտեղ եմ խախտել ընթացակարգը։ Բայց ես ստիպված եմ հիշեցնել Հայաստանի Հանրապետության աշխատանքային օրենսգրքի պահանջը, որը կիրառվում է մեր բոլոր քաղաքացիների նկատմամբ, բոլոր քաղաքացիները, հա, որոնք օգտվում են դրանից։ Եւ աշխատանքային օրենսգիրքը ասում է հետեւյալը. առանց հարգելի պատճառի գեթ մեկ օր աշխատանքի չներկայանալը հիմք է անձին աշխատանքից ազատելու համար։ Եւ կներեք, հազար ներողություն էլի, այն որ առավոտվան ցիրիկուն խոսում են նրա մասին, ով ինչքան է պետական բյուջեից ուտում եւ գործուղումներում գտնվում եւ այլն եւ այլն, ես պետք է արձանագրեմ հետեւյալը։ Իսկ օրինակ, նորմալ ենք համարում, որ մենք տարիներով չեն գալիս հանձնաժողովների նիստին։ Լավ, չեք գալիս, ոչինչ, ձեր գործն է։ Բա ինչ գումարներով եք գոյատևում, որտեվ ամեն անգամ չգալու համար պատգամավորը տուգանվում է եւ այլ եկամուտի աղբյուր պատգամավորը չպետք է ունենա օրենքով սահմանված եղանակով։ Բայց սա չի վերաբերում նախագծին։ Ես ունեմ առաջարկներ հայտարարության վերաբերյալ։ Ես առաջարկում եմ հայտարարությունը անվանել հետեւյալ կերպ։ Որ 8-րդ գումարման խորհրդարանի ընդդիմության ճգնաժամի եւ ընդդիմադիր գործունեության ձախողման մասին նախագիծ։ Հիմա անդրադառնամ բովանդակային ասածներին։ Մենք մի առավելություն ունենք մյուսների նկատմամբ։ Ես հիմա խոսում եմ նույնիսկ ոչ թե նույնիսկ որպես պատգամավոր չեմ խոսում, որպես Վլադիմիր Վարդանյան եմ խոսում։ Գիտեք որն է այդ առավելությունը։ Ոչ խելոք ենք, ոչ հայտնի ենք, ոչ, չէ, ոչ մի բան ենք։ Մի հատ առավելություն ունենք։ Անկեղծ ենք եւ ստանձնում ենք պատասխանատվությունը։ Պարոն Մամիջարյան, իմ կողմից շատ հարգված։ Եթե դուք ասում եք մեր առաջնորդը Դավիթ Համբարձումյանն է, ես կարող եմ արձանագրեմ, որ Հայաստանի Հանրապետության կուսակցության առաջնորդը Դավիթ Համբարձումյանն է։ Այո, որովհետև խորհրդարանական երկրում, եթե ես ասում եմ, որ սա է առաջնորդ, ուրեմն դա էլ առաջնորդն է։ Երկրորդ, ցավոք մեր, չէ, ստեղ է պարոն Մելքոնյան, ես կարող եմ արձանագրեմ, որ Դաշնակցության առաջնորդը եւս Դավիթ Համբարձումյանն է։ Ինչու՞ չէ, որովհետև դուք բերել եք մի վայրկյան, ես ավարտեմ։ Ընթացակարգին քիչ եք հետևում, տիկին Մկրտչյան, խախտում են ընթացակարգը, թույլ չեն տալիս, որ ես ելույթ ունենամ։ Դրել են, չէ, դուք էլ եք ընտրել կամ չեք ընտրել, դա առանձին խնդիր է։ Հիմա ես հետևյալ հարցն եմ տալիս։ Եթե Դավիթ Համբարձումյանն է, օրինակ, արձանագրենք, որ այլևս ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Դաշնակցության ղեկավարները, ոչ Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը այլևս չեն հանդիսանում ձեր քաղաքական առաջնորդները եւ քաղաքական առաջնորդ Դավիթ Համբարձումյանն է։ Համաձայն չեք, գիտեք ինչի համաձայն չեք, որովհետեւ մի հատ բան ունեք։ Մենք ժողովուրդը հոգնել է շիրմաներ բերելուց։ Խեք բերում թազա հերթական ինչ-որ մեկին, ցույց տալու համար, այ ինքը կլինի մեր ժամանակավորը, ինչա։ Շիրման հանում եմ, կներեք։ Ինչու ենք բերում թեկնածու, որը ես հայցում եմ ներողամտությունը, ի դեպ, ի տարբերություն նաև շատ անձանց, ես ասում եմ, շիրմա բառը գուցե այս կոնտեքստում լավը չէր, ինչու ենք մենք փորձում ոչ իրական առաջնորդներին բերենք, հա, եւ ներկայացնենք հանրությանը, այլ փորձենք բերենք մի անձին, որին դիտարկում ենք որպես, սենց ասեմ, դե հիմա այս փուլում ինքը ոնց որ սազական կլինի։ Հիմա դուք դա չեք անում։ Ձեր առաջնորդներից ոչ ոք չի համաձայնվել գալ խորհրդարան։ Եվ դա շատ վատ է։ Դա խորհրդարանում, խորհրդարանական քննարկումների պատասխանատվությունից խուսափել է։ Հիմա ինչ եք ասում այս նախագծով։ Այս նախագծով հետեւյալն եք ասում, պարոն Մամիջարյան։ Դուք գնացեք, դուք գնացեք, կարևորը դուք գնացեք։ Դուք էլ չէ, Դու գնա, մենք հետո կորոշենք։ Տենց է, ուրեմն խնդրում եմ նախագծի մեջ ավելացնեք նաև ձեր վարչապետի թեկնածուի անունը դրեք քվեարկության։ Չի կարելի սենց։ Հիմա պարոն Մինասյանը այստեղ չի, պիտի անդրադառնամ ճամբարների հարցին։ Այո, Հայաստանում ճամբարներ չկա։ Այո, դա հաջողություն է, այո, Ղարաբաղի մեր եղբայրների եւ քույրերի բռնի տեղահանությունը անընդունել էր եւ ողբերգություն է, բայց ողբերգության վրա որևիցե մեկը քաղաքական դիվիդենտներ պիտի չվաստակի։ Բայց մի բան էլ պիտի ասեմ։ Այստեղ ես ցավում եմ, երկրի եզակի դեպքերից մեկն է, ես ցավում եմ, որ մենք իրավական պետության մեջ ենք ապրում, որովհետեւ այդ մարդիկ պետքա բնակվեին այն տարածքներում, որը իրանցից տարել էին ու տեղափոխել էին Հայաստան, հիմա էլ առոք փառոք ապրում են որոշ մարդիկ, ովքեր շարունակում են իրենց Ղարաբաղցի անվանել։ Դա էլ լավ գիտենք, անուններն է գիտեք, տեղերն է գիտեք, ունեցվածքն է գիտեք։ Եվ այստեղ այո ձախողում է։ Եվ այստեղ ձեր հետ ես համաձայն եմ։ Վերադարձի իրավունքի մասին եք խոսում։ Մեղք չէ ժողովուրդը։ Ինչքան է կարելի անընդհատ խաբել, ասել լավ ա լինելու, եկեք, եկեք, եկեք։ Թե մենք պետք է ի վերջո գտնենք մեր մեջ խիզախություն եւ ասենք ժողովուրդ ջան, եկեք արդեն կենտրոնանանք մեր ապագայի վրա։ Ի դեպ շնորհակալություն պետք է հայտնեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ծրագրից բերած մեջբերման համար, որտեղ ձեր եզրափակիչ հատվածը ավարտվում է հետեւյալով. մենք կոչ ենք անում բոլոր քաղաքական ուժերին, քաղաքացիական հասարակության եւ անհատ քաղաքացիներին, ովքեր հավատում են Հայաստանի ապագային։ Ապագա Հայաստանում կա, շնորհակալություն, որ դուք դա ընդգծել եք։ Հիմա վերադարձի իրավունքի հետ կապված, քանի անգամ կարելի է վերադառնալ եւ քանի անգամ հետ վերադառնալ։ Եվ կներեք էլ այս թեզը վերադարձի գոնե մի քանի հոգի կա, ում է պետք։ Վախենում ենք շատ դեպքերում պետությունների անուններ տալ, բայց ինչևէ, ես է կթողեմ այս պարտականությունը ձեզ։ Հիմա ոնց է փոխվում վարչապետը, պարոն Մամիջյան, ոնց է փոխվում վարչապետը։ Վարչապետը փոխվում է այն պարագայում, երբ որ կա քաղաքական ճգնաժամ, ցավում եմ, բայց այսօր Ֆրանսիայում օրինակ քաղաքական ճգնաժամ է, վարչապետը, որի կառավարությունը 24 ժամ էր նոր ձևավորվել, հրաժարական է տվել։ Ճգնաժամ, լուծում։ Ստեղծել ճգնաժամ, հետո արհեստականորեն որոշել լուծումներ, չի ստացվում։ Այդ ճգնաժամը կամ պետք է լինի, կամ պիտի չլինի։ Վարչապետը կարող է փոխվել հետևյալ պարագայում, օրինակ, երբ որ կոալիցիոն կառավարություն դադարում է գոյություն ունենալ։ Երբ որ օրինակ, ենթադրում եմ ձեր դեպքն է, երբ որ իշխող կուսակցությունը որոշում է, որ այլևս այս մարդը իր առաջնորդը չի եւ Y մարդուն բերում է իր առաջնորդը։ Օրինակ ձեր պարագայում ես ինչպես հասկացա, այլևս Դավիթ Համբարձումյանն է ներկայացնում Հայաստանի Հանրապետության կուսակցության առաջնորդությունը։ Չէ, դե ունեմ, այն ինչ որ ունեմ, որտեվ խորհրդարանական երկրում իշխող մեծամասնության ղեկավարը նույնիսկ առանց ընտրության դառնում է վարչապետ, դա է տրամաբանությունը։ Բրիտանիական տրամաբանությունը դա։ Մենք ժողովրդին չենք ասում, բայց ասում ենք ժողովուրդ ջան, մենք չունենք ոչ ճգնաժամ ներսում, ոչ էլ իրավիճակ, որը ենթադրում է որոշակի փոփոխություններ։ Հիմա վերադառնամ այն կարևոր հարցին, պարոն Մամիջանյան, եթե այս փաստաթուղթը ես վերցնեմ եւ ընկերական սուրճի շրջանակներում խոսամ, պետք է ասեմ հետեւյալը։ Պարոն Մամիջանյան, սա շատ լավ, լավը հարաբերականորեն նախընտրական ծրագիր է, գնացեք սրանով առաջ, բայց խոր չէի տա սրանով գնայեք։ Բացատրեմ ինչու, որովհետև հիմա որ ասեմ կզարմանաք, դուք երազելի ընդդիմություն եք։ Մի պարզ պատճառով, դուք այս 4.5 տարվա մեջ որևիցե բովանդակային խնդիր, Լեռնային Ղարաբաղի խնդիրներից զատ չեք բարձրացրել։ Պարոն Մամիջանյան, ձեր խմբակցությունը վերջի 3 տարվա ընթացքում չի էլ մասնակցել այս հանձնաժողովի նիստերին։ Չէ, ավելացնում եմ։ Դուք որևիցե եղանակով չեք անդրադառնում որևիցե խնդրին, որը հուզում է այս շենքից դուրս կանգնած մարդկանց։ Եվ սա կներեք, ոչ թե ձեզ է թուլացնում, սա նաև իշխանությանն է թուլացնում, որովհետև մենք պահանջում ենք բովանդակային քննարկում։ Օրինակ կտեսնեմ, սրանից հետո 3 հարց կա։ Նայեմ ով է մնալու եւ ով է քվեարկելու նշված հարցեր վերաբերյալ։ Թե խուսափելու են պատասխանատվությունից էլի։ Հիմա եւ վերջին դիրքորոշումը, որ ես պետք է արտահայտեմ, դրանից հետո ինձ թվում է հնարավորություն կունենա հիմնական զեկուցողը ելույթ ունենա, հավատացնում եմ ձեզ ելույթի ժամանակ ոչ ոք ոչ մի ռեպլիկ թույլ չի տա եւ դրանից հետո կունենան քվեարկություն։ Եւ վերջինը, եթե կարևոր բան ասենք, էլ այսքան որ խոսում եք հանձնելուց, չհանձնելուց, էլի։ Այդ կարանք շատ անկեղծ ժողովրդի հետ խոսենք մի հարցի շուրջ, էլի, որ ամբողջ 30 տարիների ընթացքում մեր քաղաքականության հենքում դրված ռազմավարական գործընկերոջ վրա հույս դնելը տապալվել է, որովհետև ռազմավարական գործընկերը ռազմավարական պահին այլ կարևոր գործեր ուներ։ Ընդ որում սա նոր երևույթ չի։ Սա կար եւ 1920-ին, եւ կար 1878-ին, եւ կար 1856-ին։ Քանի անգամ հիշեցնեմ Կարսեր Սևաստոպոլ հետ փոխանակելու եւ այլ ծրագրերը։ Խնդրում եմ, մենք մի առավելություն ունենք, ես կխնդրեմ, որ այս առավելությունը դառնա ոչ միայն իշխող խմբակցության, այլ բոլորինս։ Եկեք շատ անկեղծ ժողովրդի հետ խոսանք, որտեղ ժողովուրդը գիրք չի կարդացել գուցե, գուցե իմ եւ ձեր չափ, պարոն Մամիջյան, քաղաքական գործընթացներից տեղյակ չի, բայց ինքը մի հատ շատ լավ բան է հասկանում։ Ինքը կարողանում է հասկանալ, որտեղ են իրեն գցում եւ ինչի համար են իրեն գցում եւ ով է այդ գցելու կամ չգցելու մեղավորը։ Իսկ ես, հարգելի գործընկերներ, օգտվելով առիթից նաեւ, որ Արագից զեկուցողը այստեղ չի, բայց մենք քննարկել ենք եւ ես նաեւ գիտեմ իր դիրքորոշումը, կոչ եմ անում ձեզ դեմ քվեարկել նշված նախագծին, որովհետեւ վարչապետին անվստահություն հայտնելու գործընթացը այլ ընթացակարգով է անցնում, այլ իրավական ընթացակարգով, տիկին Մկրտչյան։ Իսկ այս հայտարարությունը, որ անհրաժեշտ է լսումները կազմակերպելու համար, մենք ընդունել ենք ի գիտություն, բավականին արդյունավետ քննարկում ենք ունեցել, ավել պակաս կներեք, բայց ես առաջարկում եմ այս նախագիծը մերժել։ Այսքանը, շնորհակալություն։ Հարակից զեկուցողի տեսանկյունից բան չեմ ասի, ես դիտարկեք սա որպես հարակից զեկուցողի ելույթ եւ փոխանցեմ խոսքը եզրափակիչ ելույթի համար պարոն Մամիջյանին։ Խնդրում եմ բոլորիդ որևիցե ռեպլիկ կամ կարծիք չարտահայտի ելույթի վերաբերյալ։